Պետությունը սկսում է միջամտել կինոյի գործերին, կառավարությունում է կինոյի մասին օրենքի նախագիծը, այն նախատեսում է հարկային արտոնությունների կարգավորում։ Արտասահմանյան և հայկական ֆիլմերի կինովարձույթի պայմանները պետք է մշակույթի նախարարությունը հաստատի։ Ֆիլմը 12+ է, թե 18+, նույնպես պետության հաստատած ստանդարտներով կորոշվի։ Եթե մինչև հիմա այդ դասակարգումը պարտադիր պահանջ չէր, մենք փորձելու ենք այն, այսպես ասած, օրենքով ինչ-որտեղ նաև պարտադրել։ Հայաստանը դարձել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ մշակութային ժառանգության կոմիտեի անդամ, հաջողվել է անին, որպես ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության մաս ճանաչելու Թուրքիայի ներկայացրած հայտում փոփոխություն մտցնել, մասնավորապես փաստաթղթում ընդգծել, որ անին հայկական մշակույթի մաս է։ Մենք իհարկե կողմ ենք, որ անին իր մշակութային ժառանգությամբ մտնի այդ ցանկերի մեջ, սակայն դեմ ենք, որ այնտեղ չնշվի անի հայկական լինելու հանգամանքը։ Աշնանը հայկական մշակույթին նվիրված միջոցառումները շատ կլինեն նաև Հայաստանի սահմաններից դուրս։ Գերմանիայում և Եգիպտոսում պատրաստվում են մեծամասշտաբ ծրագրերով նշել Հայաստանի օրերը։ Անի Հակոբյան, ժամը լրատվական։